Մայրաքաղաքերևանում կան բազմաթիվ շինանյութի խանութների ցանց։ Այս անգամ ելակետկետեմը հարցումներ է իրականացրել մեր համակաղաքացիների շրջանում, փորձելով պարզել, թե որ ծրագրերից են օգտվում։ Հարցումների մի մասը պատասխանեց Կերամիկ Սիթին։ Կերամիկ Սիթի շինանյութի խանութների ցանցը զբաղվում է շինանյութի արտադրությամբ, ինչպես նաև ներմուծ պամպ և մարամեծածախ վաճառքով։ Հարցվածների մի մասը պատասխանեց Exterior Group։ Exterior Group ՍՊՄ շինանյութի և շինարարական հարդարման պարագաների մասնագիտացված խանութ սրահների ցանց է, որն ավելի քան 16 տարի ներկայանում է շինանյութի շուկայում։ Ընկերությունը բարձրակ և շահավետ ապրանքանիշների շնորհիվ ձեռք է բերել մեծ ճանաչում և վստահելի գործընկերոջ համբավ։ Եվ հարցումների մի մասն էլ պատասխանում է Լիդերիա։ Լիդերիա շինանյութի խանութների ցանցն իր գործունեությունը սկսել է 2003 թվականից, շուկայում գործելով ավելի քան 15 տարի, կարողացել են հմտանալ սպառողների պահանջմունքների բավարարման բարդ և բազմակողմանի գործընթացում, առաջարկելով եվրոպական առաջատար մի շարք ընկերությունների արտադրանք։ Հանդիսանալով իսպանական, գերմանական ընկերությունների բացառիկ ներկայացուցիչը Հայաստանում, Լիդերիա խանութների ցանցը զբաղվում է սալիկների, կերամոգրանիտե սալիկների, լամինատի, սանիտարական կերամիկայի, լոգասենյակի կահույքների, լոգախցիկների, հիդրոմերձող վաննաների, հայելիների և այլ վերանորոգման համար անհրաժեշտ ապրանքների ներմուծմամբ, արտադրությամբ և վաճառքով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ We'll be right back.